Աղազյան, դուք չեք մասնակցում ձեր խմբակցության քննարկմանը։ Ո՞նց չեմ մասնակցում։ Մի տեսակ ոնց որ մեկուսացած լինեք, դրա համար չեք մտնում ներս։ Լավ, գնում եմ մասնակցում։ Լավ։ Դե լավ, լավ, եկեք, եկեք, հետո կգնաք։ Ո՞նց մասնակցեմ, եթե կանչել եք այստեղ, չպատասխանեցի։ Չեք մասնակցում։ Իրավիճակը, այս լարվածությունը, էլի, ոնց եք դուք գնահատում, ամեն բառից հետո սենց ՊՊՑ-ին կանչել, սենց դուրս հանել, դուրս հրավիրել, էս ի՞նչ է։ Նայեք, առաջ օրվանից ինչ Ռուբինյան, Կոնջորյան, Վահագն Ալեքսանյան ընտրվել են նախագահում են նիստերը, իրենք իրականացնում են իրավունքի չարաշահում։ Ես ինքս քանի անգամ դրա մասին բարձրաձայնել եմ, չէ՞, իմ ելույթում էլ եմ մի անգամ ասել, որ նախագահողը իրավունք ունի եւ մեկնաբանություն անի, եւ արտահերթ հարց տա, եւ արտահերթ ելույթի իրավունք ունենա։ Դա իր իրավունքներն են, բայց այդ իրավունքից յուրաքանչյուր սուբյեկտի բարեխիղճ, այսինքն իրանց խնդիրը նիստի բնականոն ընթացքը ապահովելն է, այսինքն նիստը լրացուցիչ մեկնաբանություն պիտի անի, եթե դրա կարիքը կա նիստի բնականոն ընթացքի տեսանկյունից, այլ ոչ թե իր կարծիքը մեզ բոլորիս մի անգամ ավել ասելու հնարավորության համար, հասկանում եք։ Իրենք իրականացնում են իրավունքի չարաշահում, ինչն էլ որ արդարացի բոլոր պատգամավորների դժգոհության առաջ է, այսինքն եթե իրենք բարեխիղճ գտնվեն իրավունքի իրացման հարցում, նման խնդիր չի առաջանա, այդքան բան։ Անվտանգության աշխատակիցները հանեցին, թե Ոչ, ոչ, պարոն Ղազենյանը ինքը ասաց հանգիստ թողեք, Բայց կանչում էին ներս։ Բայց մտան եկան ներս, մտան ներս, են էլ, այ, ախ, հələ, այո, հələ մի հատ հələ ուշադրություն դարձրեք, էլի։ Հասցրեցին։ Ես էլ որ գալիս եմ, ոնց որ կազարմա գամ։ Ես աշխարհում գիտեք քանի երկրի խորհրդարանում եմ եղել։ Եվ որպես պաշտոնյա, եւ որպես զբոսաշրջիկ, այսինքն Բունդեսթագ մարդիկ գնում են որպես զբոսաշրջիկ։ Բունդեսթագում զինվորական չկա։ Կարգ գոյություն ունի, որ պետական պահպանության ծառայության աշխատակիցները շենքի ներսում ծառայությունը պիտի իրականացնեն քաղաքացիական համազ զինվորնայք, տեսեք, տարածքում որտեղ դնում ես խմբերով զինվոր, այդպես բան ասեք, դրա կարիքը որտեղ կա, ումից են պաշտպան, քանի տեղ են շենքը ստուգում, դալիճ մտնել ուզում։ Այսինքն, այս պարլամենտը այսի խոսալու տեղ ա, ոնց որ կազարմա լինի։ Գնում են ոնց որ ձերոնք, պարոն։ Վերադառնում եք դահլիճ, պարոն Ղազարյան։ Չէ, ոնց որ հիմա դուրս են գալիս։ Շնորհակալություն։ Լքում եք։ Չմտնեմ ներս։ Պարոն Մխիթարյան, շենքից դուրս եք գալիս։ Ամենայն հավանականությամբ, հա։